Մեկնարկել է կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագիրը։ Առաջիկա 3 տարիների ընթացքում Եվրոմիության ֆինանսավորմամբ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան գործընկեր կազմակերպության ինֆորմացիայի ազատության կենտրոնի հետ միասին մի քանի ուղություններով փորձելու է մեծացնել քաղաքացիական հասարակության կազմակերպությունների դերը հակակոռուպցիոն բարեփոխումների խթանման և իրականացման գործում։ Ծրագրի իրազեկման առաջին սեմինարը կազմակերպվել էր Արարատ քաղաքում։ Ներկային ներկայացուցիչներ Արարատի և Արմավիրի մարզում գործող բոլոր հասարակական կազմակերպություններից ԶԼՄ-ներից։ Վեդի և Արարատ քաղաքների քաղաքապետերը հանդես եկան ողջունի խոսքով, կարևորելով նման ծրագրի մեկնարկը։ In order to effectively Ծրագրի շրջանակներում նախատեսվում է անցկացնել հակակոռուպցիոն ուսուցումներ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների և զանգվածային լրատվության միջոցների համար, ապա ուսուցումը անցկացնեին տրամադրել փոքր դրամաշնորներ մոնիթորինգի, լրագրողական հետաքննական ծրագրերի իրականացման համար, ստեղծել հակակոռուպցիոն կոալիցիա, մոտեցնել կառավարության և ԿՀԿ-ների տեսակետները, անկախ միասնական հակակոռուպցիոն ուղարմի ստեղծման և ապօրինի հարստացման քրեականացման հարցերի վերաբերյալ։ Այս չարիքը իրոք այսօր Հայաստանում մեծ պրոբլեմ է և դրա դեմ պայքարը ոչ միայն իշխանությունների, միջազգային կազմակերպությունների, այլ նաև մեր հասարակության գերխնդիրն է և բոլորի համատեղ ուժերով է միայն հնարավոր հաղթահարել այս չարիքը։ Ապօրինի հարստացումը քրեականացված չէ Հայաստանում, սա հասարակական կազմակերպությունների հիմնական դժգոհություններից մեկն է, ժամանակն է մտածել դրա մասին։ Well, I cannot speak for Armenian government, of course. Ես իհարկե չեմ կարող խոսել Հայաստանի կառավարության փոխարեն, քանի որ կառավարությունը պետք է որոշի, թե երբ է ժամանակը։ Սակայն քաղաքակիրթ զարգացած երկրների փորձը ասում է, որ ժամանակը հիմա է, որովհետև միանշանակ պետական ծառայողները մարդիկ, ովքեր աշխատում են մարդկանց համար, թե ընտրված, թե նշանակված, պետք է հաշվետու լինեն։ Այսպիսով նրանք պետք է հաշվետու լինեն իրենց ունեցվածքների, գործողությունների համար։ Լիտվայի դեսպան Էրիկաս Պետրիկասը պատմում է Լիտվայի հակակոռուպցիոն փորձի մասին։ Նրանք սկսեցին երկրի նախագահի, վարչապետի և նախարարների գույքի և եկամուտների հայտարարագրումից։ Այժմ իրենց ունեցվածքը հայտարարագրում են բոլոր քաղցարարողները։ Շատ գոհ եմ այսպիսի սեմինարի մասնակցելու համար, որտեղ կարող ենք փոխանակել մեր փորձը։ Ես հավատում եմ, Եվրոպական միության աջանդակությամբ նախաձեռնված այս ծրագիրը միանշանակ հաջողության կհասնի այս տարածաշրջանում։ Ինֆորմացիայի ազատության կենտրոնի ներկայացուցիչ կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի կառավարություն ՔՀԿ երկխոսության համակարգող Գևորգ Հայրապետյանը ներկաներին հայտնեց, որ կազմակերպելիք հակակոռուպցիոն ուսուցումների ժամանակ մանրամասն կներկայացնեն տեղեկատվության ազատության իրավունքին դրա իրացման ձևերին։ Շվեդիայի թագավորության գործերի հավատարմատար Մարտինա Քույկը Հայաստանը ժամանել երկու շաբաթ առաջ։ Դեռ լավ ծանոթ չէ Հայաստանին, բայց մի բանում վստահ է. կոռուպցիայի դեմ պետք է պայքարել բոլոր միջոցներով։ Ես ցանկանում եմ նաև ավելացնել, որ ցանկացած հասարակության մեջ սա մի բան է, որի դեմ ամեն մեկը միշտ պետք է պայքարի, քանի որ հնարավոր չէ հասնել որևէ աստիճանի, երբ խնդիրն արդեն անցել է։ Սա մի բան է, որի դեմ յուրաքանչյուր հասարակություն պետք է պայքարի ամեն օր։ Սա շարունակական պայքար է։ Մարզում գործող հասարակական կազմակերպությունները ևս ոգևորված են ծրագրով։ Վերջապես կոռուպցիայի դեմ պայքարի գործում կկարողանան նաև իրենք գործուն աջակցություն ունենալ։ Նշենք, որ ծրագրի իրականացումը կավարտվի 2016 թվականի դեկտեմբերին։ Ծրագրի ընդհանուր բյուջեն կազմում է 650 000 եվրո։